देखा आप लोग देखे इसमें बोके में बोके ले दाव लाइनें बात हम इच्छां पाए इच्छां वो स्टार्ट हुआ है सिस लाइनें देखा आप लोगों पाए के दिन में कार बाइट में डायफ्राग्मन में स्टोटन एली बात हुए पर इस मासूम सेफ बात होती चली इसके ये थे पाए तो पेट का आइस तेल देने में इस तरह में बाइट डायफ्राग्मन बात हुए उसे रहें वो आई इस मास्टर बनता है कि काम भी गलत है लेकिन इसको मैं आई इस तरह दे वो ये स्कूल में है मास्टर है तो तेरे सिखास में नहीं है हाँ नहीं तेरे में तेरे इस बार तीन हम लाख होते हैं बट वो डियाफ्राग माय बस आ रहा है काम आई सोच के से डियाफ्राग माय बन गया इस आ रहा है हाँ चुप में नहीं मैंने कहा चुप թե յանա ինձ իմաստենն էլ որը տենց բացածնենք մա ու թե շունչ արտաշունչ ինչի ու թե շունչ արտաշունչ նառանք պատասխան ըհը որովհետև ու թե շունչ արտաշունչը համարժեքը գրեթե 30-ից 50 վայրկյանին ինչը համապատասխանում է ձեր մեկ կծկանքին միջին կծկանքին լյանա սիրտը բացելով դիաֆրագման բացելով սիրտը վերև լյանա այդպես այդպես Ձեր մի քիչ ներքև նստատեղը այդպես բացեցիք պայթինգ ու թե շունչ արտաշունչ դիաֆրագման բացելով հիմա շունչի ժամանակ զգացեք ոնց է կոճուկը հերում պատի արտաշունչի ժամանակ թուլանում եք խելոք մնում եք ստեղ ծնկները ծալեցինք նորից շունչ կոճուկը հերում է պատը ուսերը մի լարեք բացարձակ դրա այդ կապչունի այդպես եք շունչում Արտաշունչ թողեցին, շնչում են գերի կոնկի հատակով շունչ։ Okay, արտաշունչ դուք ու զիջացեցին, իջացեցին, իջացեցին, զուշոր են ռեկավարելով, էլի բաց։ Իջացնելով, սահեցնելով, սահեցնելով, լեցին փայտիկը։ Նորից 1 2 3 դուք ու զլա բարձրացնելով ոքի առաջ, դրեցի փայտ առաջ, դրում են դիաֆրագման։ Ու մնացին, նստատեղը լավ մնում է պատը։ Զգացեք, ձեր նստոցները դրեք պատին, ու այսպես միゃ լավ այս շարժում է դուրս գալու կամեն որ զգա։ Մենակ նստոցը դեմքը հանգիս, դեմքը հանգիս, ճպտում են, ճպտում են, ճպտում են, ճպտում են, ճպտում են, ճպտում են, ըհը, սիրելիները սամաչը չկա։ Եթե դուք ձեր կոնքին չեք տիրապետում, նորից են կրկնում։ Ոչ մի գործողություն չեն կարանեն։ Հղիների յոգան հենց այդ կոնքը տիրապետելն է, տիրապետելու արգեսն է։ Լյանա սիրտը բացելով, առանց ամոթի զգացության, հենց նույնիսկ այս է կանեն։ Բարձացրեք փայտը թողեք։ Դրա այդ մնացինք էստեղ։ Ամբողջ գոտկային հատվածը կպցրեցին, ըհը։ Ու թե շունչ արտաշունչ գնացին։ 1 գոտկային հատվածը կպցրեցին նարջկա։ 2 հա դեսա հիմա նառած ես դառնում ոտերը վերջապես իջելա 3 4 վերանով չենք արտաշնչում կարող եք եթե ուզում եք կարող եք նաև հա հնչյունը արտաբերելով հա մի հատ շնչ հա շունչ Okay, ու եկա, այդպես նայեմ նույն գայթն է։